Գավառի պետական համալսարանի ուսանողական գիտական ընկերությունը ապրիլի 30-ին կազմակերպել էր հուշ ցերեկույթ՝ նվիրված մեծ եղեռնի 100-ամյա տարելիցին։ Հայերի ցեղասպանության հրեշավոր ծրագրի իրականացման հրամանը արձակվել է 1915 թվականի ապրիլի 15-ին։ Այդ օրը Երիտասարդական կոմիտեի նիստում ընդունված որոշումը մասնավորապես նախատեսում էր զինաթափել Օսմանյան հավանակի հայ զինվորներին, նրանց մեղադրելով դավաճանության մեջ, կայսրության բոլոր հայաբնակ շրջաններում ձերբակալել և աքսորել հայ մտավորականությանը, մեղահանել հայ բնակչությանը և աքսորել Սիրիայի անապատները։ Երիտասարդական կառավարությունը հետևողականորեն իրականացրեց արևմտահայերին տեղահանելու և բնաջնջելու ծրագիրը։ Մոտավոր հաշվարկներով սպանվեցին 1.5 միլիոն մարդ, իսկ արևմտյան Հայաստանը հայաթափվեց։ Ցեղասպանության առավիրքը ուսանողները ներկայացրին Սփյուռքահայ արձակագիր համաստեղի Համբարձում Կելենյանի Էրնեկային օրերուն պատմվածքի մոտիվներով պատրաստված բեմադրությամբ։ Չեմ ուզել, որ թորները տես ընտանիքի կողքովն անցնին, այս տեղերը փորփրին, տեղը տեսնին, ոտները կկոտրին։ Չիս կանալ կոտրիր, իմ թողրեննի։ Միջոցառման կազմակերպիչները նշեցին, որ այսօր համայնահայությունը միասնական է հայդատի արդարացի լուծման հարցում։ Ոչ պարսկական, ոչ թուրքական, հայի հայկականն եմ ուզում, ոչ տարագիր, ոչ գաղթական, հայազգի իր տանն եմ ուզում, իմ վաղերնի, ազնիվ հայցին, արդար դատաստանն եմ ուզում, հոգնել եմ ես հայոց արձին, հայոց պատասխանն եմ ուզում։ Դուք պիտի անպայման հիշեք, դուք հայ եք, դուք պահանջատեր, հայի սերունդ եք, դուք շատ հայրենասեր եք և դուք շարունակում եք այն գործը, որ սկսել են ձեր պապերը, ձեր հայրերը։ Հուշ ցերեկույթի ավարտը լավատեսական էր։ 20-րդ դարի վերջին դարավոր Թշնամու հերթական եղեռնագործությունը զենքի ուժով կասեցվեց Արցախում։ Հայը ստեղծեց անկախ պետականություն, որն այսօր մեր ազգային իղձերի իրականացման գլխավոր երաշխիքն է։ Արթուր Բարսեղյան, Վարդգես Խաչատրյան, ԵՂԱՄԱ օր։